Այսօր հայոց մեծ եղեռնի նահատակների հիշատակին Ծիծեռնակաբերդի հուշահամալիրում հոգեհանգստյան արարողություն կատարվեց։ Արարողությունը հանդիսապետեցին Գարեգին II ամենայն հայոց և Արամ առաջին մեծի տան Անկիլիկիո կաթողիկոսները։ Մեծի տան Անկիլիկիո Արամ առաջին կաթողիկոսը Հայաստանում է մասնակցելու եպիսկոպոսաց երրորդ ժողովին, որը կմեկնարկի վաղը նոյեմբերի 11-ին։ Հայոց ցեղասպանության 101-ին ընդառաջ քննության կառնվեն եղեռնի նահատակների սրբադասման արարողակարգին, նահատակների ամենամյա տոնակատարության ծիսական կանոնին, կոմիտաս վարդապետի սրբադասման գործընթացին վերաբերող հարցեր։ Ժողովականները կանդրադառնան նաև Սուրբ Մկրտության և Սուրբ Դրոշմի խորհուրդների բնագրին, քննարկումներից հետո կհաստատեն նախամկրտական ուսուցողական ձեռնարկը։ Մեր մտածումն էր, որպեսզի այսօր մինչ եպիսկոպոսաց ժողովի աշխատանքների սկիզբը մեր եպիսկոպոսաց դասով այցելենք Ծիծեռնակաբերդի հուշահամալիր, մեր խոնարհումը բերենք մեր 1.5 միլիոն նահատակ զավակների հիշատակին և մեր աղոթքը բարձրացնենք մեր ժողովրդի աշխարհասփյուր, մեր ժողովրդի խաղաղ, բարոր, ապահով կյանքի համար։ Եվ հայցենք տիրոջից, որպեսզի եպիսկոպոսաց ժողովի աշխատանքները Սուրբ Հոգու շնորհների ներքո իրականացվեն և ակնկալությունները մեր ժողովրդի արդարանան։ Ես կգարձեմ, որ երկու կարևոր իրադարձություններ պետք է ըլլան հայրամյակի առիթով։ Առաջին, ինչպես վեհապարը հիշեց, ցեղասպանության նահատակներու սրբատասումն է։ Փաստորեն մեր նահատակները մեր ժողովրդի յանքի մեջ սրբատասված են։ Մեր ժողովուրդը այդ նահատակները գտնունի նահատակներ հավատքի և հայրենիքի համար իրենց արյունը տապած։ Երկրորդը, ես կգարձեմ, թե Հայաստանի թե Սփյուռքի մեջ տեղի ունենալիք արդահայտություններն են, համտիսություններն են, ծերնակներն են, նախաձեռնություններն են, որոնք պետք է կարևորությամբ շեշտեն մեր ժողովրդի պահանջադիրական գեցվածքը։ Մերի Հովսեփյան, Արտաշես Մաթևոսյան, Եկեղեցական կյանք։